Գորիսի Շամարտի դահլիճը վերջապես հիմնանորոգվեց։ 100-ից ավելի սաների համար սպորտային պարապմունքները բարձր մակարդակով կազմակերպելու համար ստեղծվել են անհրաժեշտ բոլոր պայմանները։ Նորոգվել են սանհանգույցները, հանդերձարանները, ներքին կահավորման բոլոր աշխատանքներն իրականացվել են, ձեռք է բերվել նոր մարզագույք, անցկացվել ջեռուցման համակարգ։ Ամբողջ աշխատանքների կազմակերպման համար ֆինանսավորումն իրականացվել է Գորիսեցի գործարար Արուշ Արուշանյանի կողմից։ Շամարտի 5 միլիոն դրամ աջակցության գործը նվիրել է Ես համոզված եմ, որ այն բարի ավանդույթները սպորտային, որը առկա են կան Գորիսում, այս դահլիճը կնպաստի առավել ևս դրանց զարգացմանը և նվազագույնը փորձենք պահպանենք այդ ավանդույթները բարի։ Իսկ մենք մեր կողմից մարզպետարանի անունից ասեմ, որ մենք ամենիշով կնպաստենք, որ այդ սպորտմենները, որ այստեղից դուրս գան, իրանց անունները հնչեն ամենաբարձր հարթակներում սպորտային։ Տարիներ շարունակ այստեղ այցելող սաները ցուրտ և անհրաբույր միջավայրում են անցկացրել իրենց պարապմունքները։ Անկախ պայմաններից երբեք աշխատանքները չեն դադարեցվել և մշտապես հաջողություններ են գրանցվել։ Մարզիչ Տիգրան Աղաբեկյանը կատարված ներդրումը կարևոր ձեռքբերում է համարում։ Ընդգծում է, որ սպորտային կյանքի զարգացման և նորանոր հաջողությունների հասնելու համար անհրաժեշտ պայմանները ստեղծված են։ Ձեր արած գործը ազգային մտածելակերպ ունեցող մարդու գործ է։ Քանզի ուժեղ սերուն դաստիարակելը, դա ուժեղ բանակի հիմքն է։ Վերանորոգված դահլիճը կնպաստի մատաղ սերնդի դաստիարակման գործին։ Գորիսում սպորտային կյանքի զարգացման գործում նորոգված դահլիճը կարևոր դերակատարում կունենա, նաև երեխաների արտադպրոցական պարապմունքների, առողջ ապրելակերպի դասիրակության համար նոր մշակույթի մեկնարկ կտրվի։ Մեկ հզոր պետություն ունենալու պայմանով պետք է ունենանք առողջ սերունդ։ Իսկ առողջ սերունդը նման մարզադահլիճներում է աճում, նման մեծ մարզաբազաներում մտակայում։ Դահլիճի բացման օրը թեև եղանակային պայմանները անբարենպաստ էին, այնուամենայնիվ բազմաթիվ գորիսեցիներ էին հավաքվել ծանոթանալու ստեղծված պայմաններին, կիսելու համայնքի սպորտային կյանքում ձեռք բերված հաջողությունը։